Փարիերեգո սիրել հերոստատյորներ, անունս Ափո Չապարյան, իմ զրուցակիցն է հայտնի հրապարակախոս Ոսկան Մխիթարյանը։ Վերջերս վստահ եմ շատերդ դերեկացակ, թե ինչպես Ամերիկայի ֆեդերալ կառավարությունը իր վերահսկողության դակտրավ, բռնակրավելով Հայաստանեն թալանած ավելի քան 40 միլիոն դոլարի թալան իրականացած նախկին ֆինանսների նախարար Խաչատրյանի և իր որդիների կողմէ քնված չագերդյալ, քնված, կողացված տրամով քնված, Holmesby Hills-ի, որ Beverly-ի շրջանն է, խոշոր թղյակը, և այդ մասին պիտի առաջարկեմ, որ իմ զրուցակիցը զեկուցե։ Ողջույն նախ մեր սիրողներուն, ուրուսան բոլորը դա լավ եք, այս հարթակեն ընդհանրապես միշտ լավ լուրերի մասին չենք խոսիր, բայց կխոսինք այն լուրերի մասին, որոնք մեզ ներքնապես կփոթորգեն. Ավասիկ այսօր ամերիկյան թատարանը որոշած է բռնակրավել Խաչատրյաններու Լոս Անջելեսի ապարանքը։ Ինչպես Վարոն Չապարյանը ակնարկեց, հստակ ամերիկյան մամուլը կանտրատառնա այդ մասին, թե այդ թրամները ինչ խողովակներով հասած են այստեղ, այդ մասին մանրամասնորեն պետք չունենք փաստադրելու, որովհետև թատարանի մեջ չենք այստեղ, բայց կուզենք փոխանցել ձեզի, որ ի վերջո արդարությունը պիտի արև վեսնե։ Այդ գումարները, որոնք փոխանցված են զանազան երբերով այլ գործիչներու խողովակներով, հիմա արդեն որոշված է պիտի բռնակրավվի, որուն ըստ տեղեկության, մամուլի տեղեկության, 85%-ը ամերիկյան պետությունը պիտի բռնակրավե ու ապա փոխանցե հայրենի պետության, իսկ այդ գումարին 15%-ը պիտի վերադարձնե Խաչատրյաններուն։ Հոս հարց կծագի։ Արդյոք միայն Խաչատրյաններն են, որ նման չագերտներու մեջ կողությունս են, ալ ինչ կուզեք տուգս են, ձեզի կցիք են բորոշումը։ Վերջին 30 ամյակին, 35 ամյակին, որքան բոլորս լսեցինք, գարտացինք, ականջալուր եղանք, ականադես եղանք, թե ինչպես հայրենիք են Հոս Թրամփ փոխանցված է, որոնք աբորինի էին, ավշոր ակաունտներու մասին, որքան խոսած են այստեղ։ Դակավին Այրարատյան թեմի առաջնորդին հարցը, ավշորային ատգեղձիկներու հարցը դակավին լուծում չէ կտած։ Սիրելիներ, կարելի է ժամերով խոսիլ, անուններով, հիվանդությունը համադարած է։ Հիմա այստեղ խնդրո առարգան միայն անհատները չեն, խնդրո առարգան մեր այս համադարած փդածությունն է։ Գլենդելի փարցուկներուն վրա լեցուն դուներ կան, որոնք կպատկանի հայրենիք է ներս գործող նախկին և նոր իշխանավորներու։ Խաչատրյաններու բարակային անոսում են մեկն է, ուրախ ենք, որ ասկային անվտանգությունը Ամերիկայի հետ գործակցապար գործմա աչողուս։ Բայց հարց կզակի մեր մտքի մեջ, ուր են մյուսները, այսօր 6 տարի է գլսենք, այս մեկը պիտի բռնականցվի, մյուսը պիտի բռնականցվի, բայց դակավին գործական բանը չկա, անոր համար է, որ ժողովուրդը հոգնեցավ նույն բաները լսել է, նույնը մենք արդասահմանի մեջ։ Հետևաբար, այս մեզ կփոխադրե նաև եկեղեցական թաշտերներս։ Այժմ դեսանիտումը պիտի գիտենք բոլորս միասին, որ մեր հետք այդ դեսանյութի մասին ավելի ընդարձակ պիտի խոսիմ վերլուծումներով, գիտենք միասին։ Մամուլեյեմը գրում է, օլիգարխ կաթողիկոսի բիզնեսներն ու ունեցվածքը, ապշեցնող կադրեր, ստորիև ներկայացվող տեսանյութերը եզակի են և դեռ չեն հրապարակվել,
դրանք սիրով ներկայացնում ենք մեր ընթերցողներին։ Այս տեսանյութերում դուք կտեսնեք Գարեգին Բ-ին պատկանող իր ծննդավայր ոսկեհատ գյուղի բենզալցակայանը, ջերմոցները, անասնապահական ֆերմաները, մշակովի հողատարածքները, որոնք ազատված են ամեն տեսակի հարկերից։ Դեռևս Սևանի Վազգենյան դպրոցի վերատեսուչ եղած ժամանակահատվածում նա դպրոցի սաներին ամառային արձակուրդներին աշխատացնում էր տեսանյութում պատկերված իր երկհարկանի տան շինարարության վրա, որպեսզի վարպետներին չվճարեր։ Տեսանյութում պատկերված կաթողիկոսին պատկանող Պարադիզ և Մուշ ռեստորանային համալիրներին սնունդ մատակարարում է կաթողիկոսի քրոջ ծաղիկի որդին, որն Արագածոտնի թեմի առաջնորդ մկրտիչ աշխարհիկ անունը Հայկ, եպիսկոպոս Պրոշյանն է։ Նա Մուղնիի վանքի հարևանությամբ լավաշի, գաթայի և խմորեղենի արտադրամաս է հիմնել, որտեղից էլ ամեն օր հաց են բերում թե կաթողիկոսի օբեկտներ, թե մայր աթոռի միաբանական սեղանատուն։ Իդեպ, մինչ օրս սեղանատան աշխատակիցները շեֆ խոհարարների գլխավորությամբ ամեն երեկո տուն են գնում բեռնված պայուսակներով, իրենց հետ տանելով ճաշարանից գողացած ավելացած բազմատեսակ սննդամթերքը։ Տարիներ առաջ հիշյալ սեղանատան վարիչը Գարեգին Բ-ի աշխարական եղբայր Գևորգ Ներսիսյանն էր, որը մինչև եղբոր կաթողիկոսանալը հասցրեց մի լավ թալանել մայր աթոռի միաբանական սեղանատունը, ապա եղբոր կաթողիկոս նշանակվելուց հետո դարձավ ոսկեհատի ցմահ գյուղապետը։ Այդ տարիներին նա կարողացավ հենց իրենց չափսերով ահռելի հողատարածքներ ձեռք բերել իր եղբոր Գարեգին Բ-ի և իրենց ողջ ազգուտակի համար։ Գարեգին Բ-ն իշխանությունների հետ գործակցելով հասավ այն բանին, որ կառավարության միջամտությամբ ազատվեց մաքսային և հարկային վճարներից։ Ինչև է, վայելեք կաթողիկոսի ոսկեհատն իր բոլոր մանրամասնություններով։ Ամենան հայոց հայրապետը, այդ սրպություն սրպոց աթոռին արժանի չէր ինք, բայց դժբախտաբար օրվա իշխանությունները բազմեցուցին զինք այդտեղ, և ժամանակը ցույց տվավ, թե այս մարդը որքանով ավերեց, վարգապետեց այն եկեղեցին, որ բոլորիս համար սրբություն սրբոց էր, այն եկեղեցին, որ մեզ բահբանած է, այն եկեղեցին, որ բահեց մեր ինքնությունը թարեր ու ընթացքին, երբ պետականություն չունեին։ Այսօր եկեղեցի որսեմ չշփոթեք աթոռը և սկեմավորները, այսօր մեր սկեմավորները վերենը սկսած ընչակախցութեն է գդարաբին, իրենց մտահոգությունը միայն մամոնան է, ժողովուրդը չէ, ժողովրդին հոգևոր հասարակությունը չէ, անոր հետևանքն է, որ քիչ առաջ ծիրեցիք ցանգը բոլոր այդ գալվազերուն, որ Գարեգին կաթողիկոս սեփականացուցած է, զանազան բիզնեսներ, գազ ստեյշններ, մարքետներ, ինչ որ գուզեք, շենքեր, հողադարածներ, գրնակ արդյոք ցեր ուղեղի մեջ բարբագել, որ կաթողիկոս մգրնա այսքան ընչակախց լալ և սեփականատեր լալ հսկայական գալվազներում։ Հետևաբար մենք գոչ կուղենք հայրենի իշխանության, որ նույնքան օրենքի սահմաններու մեջ բարդատրե և հաշիվ պահանջի ամենայն հայոց կաթողիկոսը, որովհետև առանց օրենքի օրինազանցության մեջ կգտնվինք, և մարդիկ պիտի կարծեն նամանավանդ սեկեմավորներ, որ իրենք օրենքի վեր են։ Այդպես բան գոյություն չունի մեր ժողովրդավար երկրի մեջ և մեր ժողովրդավար եկեղեցիի մեջ։ Եկեղեցին ալ նույնքան հաշվետու է, և պետք է թափանցի գնա։ Ցավոն է, որ այդ հիվանդությունը կաթողիկոսութեն են հասնի մինչև մեր թեմերը, և հոն ալ չկա հաշվետվություն և թափանցիկություն։ ժողովուրդը իրավունք ունի, սիրելիներ, պահանջելու մեր եկեղեցին ժողովրդավար եկեղեցի է, դուք եք եկեղեցին, դուք իրավունք ունիք պահանջելու թափանցիկություն և հաշվետվություն, որովհետև ձեր այդ փոքրիկ գումարներով, լումաներով մեր եկեղեցիները, մեր թեմերը կանգուն կմնա։ Հետևաբար չմոռանաք ձեր իրավունքը
եւ արդարորեն բանջեցեք այն ինչ որ ցեզի կպատկանի։ Հարգավոր է օրվան իշխանություններուն ուշադրության հանձնել այն կարևոր փաստը, որ գվերապերի հանրային գարձիկին, որ գդիրե եւ հայրենիքեն եւ արդերկրի մեջ։ Այնպես որ կարևոր թիվ գազմող սրդացավ հայեր եւ հայրենիքներս եւ սպյուրքի տարածքին գնշեն իրենց մտահոգությունը հարց տալով, արդյոք օրվա իշխանությունները քախնի սիլիբիլի համացանության համակորզակության մեխսակության մեջ են այս թալանչիներու հետ, եւ ադորամար է որ պետք եղած արագությամբ եւ պետք եղած խրոխտությամբ չեն կորզաթրեր օրենքը, եւ ինչ պատահեցավ այդ բողբադե մանդատին, որ ժողովուրդը շնորեց օրվան իշխանություններուն 2021-ի հունիսի 21-ի արդագարգ ընդրություններու ժամանակ, եւ փաստորեն այդ ընդրություններու ժամանակ հստակ բողբադե մանդատ ստացավ ներգա իշխանությունները, Փաշինյանի կառավարությունը, եւ շադերը արդարորեն գագնգալ էին, միջև հիմա արդեն ավելի քան 500 միլիարդ դոլար, այո, միլիարդ, միլիոն չէ, միլիարդ դոլար Հայաստանի բյուջեի, ասենք 10 դարվա բյուջեի գումարեն ավելի գումար գողոպտված է, թալանված է Հայաստանին, եւ ադորամար է որ այստեղ Նագորնո գլենդելի մեջ անշարժ գալվածներուն արժեքները Քարաբադիկ, նույնիսկ Դաստաբադիկ գարկմի շրջաններ բարձրացած են, այո, լեռնային շրջաններու մեջ յուրաքանչյուր 10 դունի վրա ըստ ամերիկյան pedagogical շրջանակներու թալանված գումարներով յուրացված անշարժ գալվածներ են։ Եվ դեռ չենք խոսիր Հայաստանի մեջ այն բալադներու թղյակներու մասին, որ Հայաստանի պաշտպանության բյուջեն գողոպտորները իրականացած են, ինչպիսիք են օրինակի համար նախկին պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը եւ բազմաթիվ ուրիշներ։ Ուրեմն մեկ կարևոր շրջանակի հարցը այն է, որ արդյոք Փաշինյանի կառավարությունը քախնի սիլիբիլի համացանության մեջ է նախկին թալանչիական քողաբեդական ռեժիմականներու հետ եւ նաեւ Քարեկին երկրորդի հետ, իսկ ուրիշ հատվածը շատ հետաքրքիր այլ հարց մգուտա, ասելով արդյոք այս հին քողաբեդականները, որ ռուսաստրուկներ են, գվայլեն սովետական Ռուսաստանի, այո, սովետական միջեմա, սովետական գարկավիճակը գշարնակվի, սովետական Գրեմլի, Պուտին բաբայի պաշտպանությունը, եւ արդյոք Փաշինյանի կառավարությունը blackmailing-ի, այսինքն վախեցման գենթարգվի Պուտինի կառավարության կողմը, որ հանգարց չթփչի ոչ Քոչարյանին, ոչ Սարգսյանին, ոչ Քարեքին բին, որովհետեւ փոլորնալ KGB asset-ներ են, asset, այո, ուրեմն KGB կորձակալներ են։ Ուրեմն ինչպես որ գտեսնեք սիրելիներ, ներկա կառավարությունը իր ուսերուն վրա թրված ունի ձանր բարդավորությունը, որ իր վրա են թոտափե երկու անպաստանություններն ալ, եւ իրական բողբադե մանդատը կորձատրելու սկսի։ Միասին դիտենք այս հաջորդ տեսանյութը, շատ կարճ է եւ բավականին թիբուկ տեսանյութ մնե, եւ ապա մեր զրույցը կշարունակենք։ Քարեքին բիր սուտ կաթողիկոս, Քարեքին բիրց, բանչում ենք սուտ կաթողիկոս Քարեքին բիրց Ներսեսյանի ցերպակալություն եւ թադավարություն, նրագադարած քրեական հանցագործությունները 1974 թվականին Ավստրիայում թանագարից մի մարդու գնոջ պատճառով հաբապահավ եւ բացառվեց KGB-ից 1994-ին դնային գալանքի մեջ պահեց եւ սովի մատնեց, մահվան պատճառը եղավ Գաթողիկոս Պասկեն Արաչինին 2009-ին ձեզելով սպանել դվեց արքիպիսկոպոս Ներսես Պոզաբալյանին, որպեսի անարգել գողանա Էջմիածնա կանցերը,
2021-ին անհայտ բարականորում սպանվեց գյուրեղ քահանա Դալյանը, ով հայտնի էր Քարեքին բյի եկեղեցում դեղ կտած չարապարությունների թեմ խոսելու համարձակությամբ։ Քարեքին բղձի զոհերը, Քարեքին բիրց, արյունարբու Քարեքին բիրց, բիրց Քարեքին Ներսեսյանը, Սուտ Գաթողիկոսը, թուրքական Քոշկայլերի ղեկավարի հետ։ Հայ ժողովրդի բարեկամքի դեր բոլոր մարդիկ բահանչում են այս Սուտ Գաթողիկոսի սերպագալումը և փանդարգումը։ Անգամ ևս ականչալուր եղավ արդասանված խոսքերուն, հետևաբար ժամանակը հասած է, որ մեր ժողովրդավար սկզբունքները ի քործ ածենք, այլ խոսքով քործնականացնենք, խոսքենք քործի անցնենք։ Այսօր եկեղեցին վարգապեկված է, որում գլխավոր պատճառները մեր եկեղեցականներն են, ազնիվներ շատ կան, բոլորին հարգանք, չհասկնաք, բոլորն այն նույն ճյուղով պիտի չլվանք, բայց բոլոր անոնք, որոնք Քարեքին Գաթողոսի բնակեն կգշտանան, վարգապեկած են հայաստանյաց առաքելական եկեղեցին, հետևաբար գոչ կուղենք մեր համայն հայության, որովհետև ամբողջ հայությունը կմասնակցի Գաթողոսական ընդրության, բարդացրել, որ անպայման ասկային եկեղեցական ժողով դեղի ունենա և հերացնեն Քարեքին Գաթողոս, այլ խոսքով հանքստյան գոչենզի, որպեսի արժանավորմը նստի այդ աթորին և վերագանքնե հայաստանյաց առաքելական եկեղեցվո վարգը, այն ինչ որ Քարեքին Գաթողոսի օրով գործվեցավ, նսեմացավ, արադավորվեցավ, պետք է վերագանքնել, որովհետև եկեղեցին ուժ է պետության գողքին, մրցակիցը չէ, զորավիքն է, հետևաբար եկեղեցին պետք է առողջացնել, այսօր մեր եկեղեցին բարեկարգության պետք ունի, այդ բարեկարգության մեջ բոլորս բաժին ունինք, չսենք, այսպես է գերե, ոչ սիրելիներ, 21-րդ դարն ենք, ժողովրդավար երկիր ենք, ժողովրդավար եկեղեցի ունինք, հետևաբար ցերկ-ցերկի պիտի դանք, պիտի կտնենք ցևը եկեղեցին մաքրելու փերեզակներեն, աղավնեն վաճառներեն, բոլոր անոնք, որոնք մեր եկեղեցին, Սուրբ եկեղեցին վաճառդան վերածած են, ժամանակը հասած է, ցերկ-ցերկի դանք և բարդացրենք մեր իրավունքները, եթե հարգը լա, նաև գործակցությունը խնդրենք իշխանության, որ ինքնալ օրենքի սահմաններում մեջ իր բաժինը բերե և միացնե ժողովրդական այս շարժումին։ Այո, օրվան իշխանությունները ճիշտ է, ժողովրդավար համագարքի մեջ իրավունք չունի միջամուխ լալու եկեղեցվո ներքին գործերուն, բայց կարևոր և անփոխարինելի բարդականություն ունի, անսակարգելի բարդականություն ունի իր հավատացյալ եկեղեցվո հայաստանյաց առաքելական եկեղեցվո անդամ հավատացյալ քաղաքացիներուն իրավունքները պաշտպանելու։ Եթե քաղաքացիները, ովքեր հավատացյալ այն բազմությունը կգազմեն և կպահանջեն, որ հայաստանյաց առաքելական եկեղեցվո մեջ Հայաստանի և նախկին Սովետի տարածքին վերագանքնվի ժողովրդավարությունը, ապա ուրեմն սկսած Հայաստանեն, չեմ գիտեր Ռուսիո բարական ինչպես կվերապերին այդ բարդականության հանդեպ, բայց հայկական պետականությունը Սուրբ բարդականություն ունի ժողովրդավարություն պահանջող հավատացյալներուն իրավունքը պաշտպանելու և թույլ չտալու, որ Քարեքին Բ-ն և նախկին քաղաքապետական ռեժիմականները ժողովրդին վախեցնելու ճանապարհով ոտնահարեն իրենց դառնական իրավունքը։ Եվ որպես առաջին քայլ, քանի որ հիմա արդեն Փակրադիգի
արշավանքները, չագերդյալ արշավանքները վերջ կդածեն, եւ քանի որ ըստ երևույթին իսկական արշավանքը սկսած է հայ ասկի գոմե, հայ ասկի գոմե հայրենի եւ արդերկրի ժողովրդով, այդ գլա արդեն հայ ասկը, հայ ասկը սկսած է իսկական արշավանքը, եւ այս արշավանքը թաթար չունի, այս արշավանքը հարցական վերջ չունի, այս արշավանքը նոր հորիզոններ հետապնդող, փայլուն աբակա հետապնդող ասկիմը իրավունքի եւ հավաքական գամքի թրսեւորումն է, եւ այդ թրսեւորման թեմ ոչ մեկը չի կարող գանկնի, այնպես որ պետք է բարի գտնվինք հայրենիքեն ներս, ինչպես որ արդերգրի մեջը, ազատ աշխարհի մեջը թեմական առաջնորդությունները կգործեն ժողովրդավարական կանոններով, եւ առաջնորդները կընդրվին պատգամավորներու միջոցով, նույնպես եւ Հայաստանի ներս թեմական առաջնորդները պետք է ընդրվին յուրաքանչյուր թեմի դարաշրջանը ներգայացնող պատգամավորներու մեծամասնության քվեներով։ Եվ որպես առաջին քայլ, շատ ճիշտ կլա, որպես pilot project, որպես գործնական առաջին քայլ, սկսելու այս սուրբ գործը Դավուշի թեմեն, եւ նաեւ նույնը իրականացնել Շիրակի թեմի մեջը, նույնը իրականացնել Քարեքինբեի քիթին դագը հայրապետական թեմեններս, սուրբ երրորդություն, այս երեք թեմերը կգազմեն սուրբ երրորդություն հիմնակարը վերագանքնվող հայաստանյաց արաքելական եկեղեցու ժողովրդավարության համագարկին։ Այնպես որ այս աշխատանքները բեկ չէ թաթրին, եւ փակրադիգի արշավանքները, այո, հասած են իրենց ավարտին, եւ մենք պետք է ապահովեցնենք ամեն ինչ, պետք է ընենք, որ այս ռուսաստրուկները իրենց դեղը հանկիս մնան, եւ ինչպես որ այս դեսանույթի մեջը տեսանք, ոչ միայն աշխարհական պետական այրերը, ովքեր թալանչիությամբ զբաղված են եւ աբորինի յուրացումներ իրականացած են, այլ նաեւ Քարեքինբեի նման եւ այլ գերզ հոգեվորականներու նման անստավորություններ պետք է ենթարկվին թադա իրավական համագարքի ամբողջական դրամատություններուն եւ պատասխանատվության ենթարկվին, այլապես աբակա չի գա։